Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության Սյունիքի մարզային վարչությունում տեղի ունեցած օպերատիվ տվյալների հիման վրա ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում բացահայտվել եւ կանխվել է Իրանի իսլամական հանրապետությունից մաքսանենք ճանապարով Հայաստանի Հանրապետության տարածք առանձնապես խոշոր չափերի դմրամիջոցներ տեղափոխելու դեպք։ Այսպես, ձեռնարկված օպերատիվ հետախուզական համալիր միջոցառումների արդյունքում բացվել է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները Իրանի իսլամական հանրապետության քաղաքացու Նախնական համաձայնությամբ՝ միմյանց գործողությունները փոխլրացնելով, ծույն թվականի հունվարի 25-ին Իրանի Իսլամական Հանրապետությունից մաքսանենք ճանապարով իրացնելու նպատակով Հայաստանի Հանրապետությունն պատրաստվում ներգրել առանձնապես խոշոր չափերի տարատեսակ թմբլամիջոցների խմբակanak Համաձայն պլանավորված ու ձերնարկված միջոցառումների արդյունքում բարձվել է որ սույն թվականի հունվարի 25-ին Հայ-Իրանական պետական սահմանի Մեղրի քաղաքի հարակից տեղանքում 250 ճանապարհով Հայաստանի Հանրապետությունը առակվել քնռամիջոցի խմբակanak, որը ստացած ազինք պատրաստվել են տեղափոխել քաղաք Երևան։ Հետագայում հանցավոր խմբի գործունեությունը կասեցվել է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության Սյունիքի մարզային ղարչության աշտակիցների կողմից։ Հանցանք կատարած անձինք ձերբակալվել են, իսկ ավտոմեքենան տեղափոխվել է մարզային ղարչության տարածք։ Համապատասխան փաստաթղթերը փոխանցվել են Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի Սյունիքի մարզային քննչական վարչություն, որտեղ Փաստի ար티브 Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 393-րդ հոդվացի 3-րդ մասի 2-րդ կետի եւ 399-րդ հոդվացի 3-րդ մասի 2-րդ կետի հականիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ եւ կատարվում է նախաքննություն։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական եւ քննչական գործողությունների արդյունքում հայտնաբերվել է ընդհանուրը շուրջ 13 կիլոգրամ տարատեսակ թմրամիջ Ծանուցում Հանցագործության համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա ողջամեգավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական տվյալների օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած տվյալ վճռով